50 տարվա մանկավարժ Լոռեցի 81-ամյա Արշա Լույսդանելյանը հույսը չի կորցնում, որ մի օր վերջապես կհանդիպի Սերժ Սարգսյանին եւ նրա հետ կկիսի իր մտահոգություններն ու խորհուրդներով կփորձի երկիրն այս վիճակից դուրս բերել։ Մեր երկրում ապրելու պայմանների մասին ես փորձեցի մեր երկրի ղեկավարներին հանդիպեմ։ 3 անգամ Երևանում եղել եմ կառավարական տան մոտ։ Եվ հնարավորություն չտվեցին, որ ասեմ։ Ծնունդով Ահնիձորցի մանկավարժը, որ ծերությունն անցկացնում է միայնակ, քանի որ երեխաները հայրենիքից հեռացել են, հիշում է, որ երիտասարդ տարիներին եղնիկը սարերից իջնում էր և մոտակա գետից ջուր խմում, իսկ այսօր նույնիսկ ընտանի կենդանիներ չի կարելի տեսնել սարերում։ Մեր սարերը դատարկ գնում են, այստեղ կարելի է ոչխարի հոտ, նախիրա աճեցնել և դրա եկամուտները ստանալ բրդից, գործված պատրաստել, որ մեր մարդիկ անգործության չմատնվեն ու հայրենիքը թողնեն։ Աշխարհարճակիտնականս տղաս Սերգեյ Մերգելյանի ասպիրանտը թողեց մեր տուն ու տեղը, ես միայնակ եմ մնացել։ Հույսը չկորցնող մանկավարժը Վանաձորում իր կեցությամբ միակը չէ, նրա պես միայնակ մնացած ծերերի այստեղ շատ կարելի է տեսնել։ Այստեղ ապրելակերպը շատ վատ է, ժողովրդի վիճակը շատ-շատ ծանր է, շատ վատ է։ Ոչ մի աշխատանք չկա, բախտս բերել է, որ թոշակ եմ ստանում։ Գործարաններ, ղեկավարությունը հենց Երևանից սկսված։ Ինչի՞ չեք ընդեղ ասում, որ Երևանում, հենց Երևանում։ Ինչի՞ չեն մի գործան այդտեղ աշխատացնում, օրինակ ի՞նչ եղել, որ Խիմ կոմբինատը չի աշխատում։ Վանաձորցիները հավատում են, որ մի օր քաղաքին նայող հսկա Քիմպրոմի ծխնելույզից կրկին ծուխ կբարձրանա և այստեղ կշտապեն գործարանի նախկին 4000 աշխատողների գոնե կեսը։ Նելի Լազարյան, Արամ Մնացականյան, ԱԻՓ։